Για να χαμηθούμε, μην τε πρότσετε και που γερε κουστό. Βατσατά, που υπό, που εσπέζα με βαθιάν. Εσ ρίτμε, εν ρίτμε, μη κιτσκί. Ես կարամ ինձ մի հատ լավ շալվար առնեմ։ Գարիկ, հիշում ես, որ անցյալ տարի գնացինք ես դու հրաչի ինձ շալվար առնեինք, այն այնքան լացեցիր այդ փողով քեզ շալվար առանք։ Ոչ չեմ հիշում։ Դրա հաջորդ օրն էլ որ մի հատ սիրուն շորիկ էի տեսել, լացեցի որ առնես սիրածս աղջիկա համար, բայց չառար։ Գար, դու արդեն հիշում ես։ Ինչ սիրուն շորիկ։ Կար ո՞ց այդքան ասեցիր։ Քյալ-քյալ։ Այդ մեկը շատ ճիշտ է ասում։ Սուսական ինձ այդքանը ո՞նց ասեցի։ Կարո՞ղ է հիշողությունս հետ եկել։ Իսկ կարո՞ղ է հիշողությունդ վաղուց է հետ եկել, որովհետև վերջերս շատերի հիշողությունն է հետ գալիս օրենքի տարին համապատասխան։ Բայց ես ոչ մի բան չունեմ պահած։ Գարիկ, դու հիշում ես Անիտայից առաջ ում ես սիրել։ Սիլվին, բայց այդ շատ շուտ էր, դպրոցական ժամանակ։ Արա, խոսքը մի տարի առաջ կատարվող դեպքի մասին էր, որ հենց նոր հիշեցիր։ Իսկ Սիլվին, դու մի տարի առաջ չէիր սիրում։ Դրանից բացի ուրիշ ոչ մի բան չեմ սիրում, որ հիշեմ ձեզ անպայման կասեմ։ Այս հեչ լավ չի։ Աչքիս սա արդեն մի ոտով Ամերիկայում է, ով գիտի արդեն մտել է դեսպանատուն, անցել է, տոմս առել է, մի օր էլ կզարթնենք, կտեսնենք Գարիկը լոսից նկարներ է գցում Facebook։ Պատկերացնում եմ Անիտան ոնց կնեղվի, բայց ոչինչ, աղբերս, ես Անիտայից կմխիթարեմ։ Բա Անիտայի պապային ով է մխիթարելու, արա, ես… Լավ, ուր կլինի Արուշը, տուն էլ չի գնացել։ Երեք ծնողները հազար անգամ զանգել են ինձ։ Երեխեք, երեք Արյուշը ոչ մեկիդ ոչ մի բան չի ասել։ Ինձ ասելը։ Ասեցի՞ս ինչ լավ ես պարում։ Չի ասել ուր ա գնալու։ Հա լավ, կարողա փախցրել են, դա լո չեր իմանալու։ Հա բայց գոքորը մեզ դրա մասին բան չասեց։ Հետո որ փախցներ մեր տուն էր բերելու, չէ։ Գրեթե, բայց կարողա ուրիշ տղայա փախցրել։ Որ գոքորի իմացավ դրա մասին, այսօր այդ փախցնողին կփախցնեմ։ Երեխեք, Արյուշի շորը ստեղ է։ Փաստորեն ինքը բարի շորերով է գնացել։ Կամ էլ մնացել է բարի դպրոցում։ Հա բայց հոտը չի գալիս։ Հա բայց այդքան շուտ հոտ չէր գա։ Դեռ կարող է սաղը։ Երեխեք, հայտարարություն գրեցի սոսանցում, հեսա մեր Արյուշին կգտնենք։
Ընտրվում է գտնողին խոստանում ենք դրամական պարգև։ Հետով պիտի է դրամական պարգևը տա։ Մենք ամեն մեկը 10,000 դրամ կհավաքենք ու կտանք գտնողին։ Հա, բայց մենք առանց արիշ էլ վաճ ենք պարում, չէ՞ տղեք։ Գումարը տվեքից ես էլ հաճույքով կգնեմ կկորը։ Բայց դարդ մի արեք, Գոքորը այդ փողը կտա։ Իսկ ինձ թվում է Գոքորը ավելի մեծ գումար կտար, որ արիշը չգտնվեր։ Երեխեք, արիշը գրեց։ Իսկ եթե ես ինքնակամ հետ գամ, ինձ ինչ կամ կտակ։ Արիշը գտնվեց։ Շուտ ջնջի է հայտարությունը։ Ճիշտ է, ջնջի, դուր, դուրեց կջնջի։ Անջար, նախ բարև և հետո։ Ո՞նց ես։ Լավ, բայց ինչ ես քեզ այս տարօրինակ պահում։ Դե ասում ա, ասա ով է ընկերը, տասեմ ով ես դու։ Իսկ իմ ընկերները տարօրինակ մեռնում են։ Բայց այդ կարևոր չի, ես լրիվ ուրիշ բանի համար եմ եկել։ Ինձ թվում ա Գարիկի հիշողությունը վերականգնվել ա, ուզում եմ մի հատ ստուգես իրան։ Դե եթե վերականգնվել ա, ինքը կասի, ես էլ ինչի պիտի ստուգեմ։ Հենց հետա որ չի ասի։ Ինչի՞։ Որովհետև ինքը ահա որ շատ ա սիրում այդ հիշողության համով դեղերը խմել, ու մտածում ա եթե ասի հիշողությունը վերականգնվել ա, էլ չենք տա այդ դեղերից, դրա համար էլ չի ասում։ Իսկ եթե լուրջ։ Իսկ եթե ավելի լուրջ, իրան դուր ա գալիս, որ հիվանդի տեղ ենք դնում ու ոչ մի գործ չենք թողնում անի։ Գոքոր, Գարիկը երբ տունն ա լինում, միշտ գործ անում, էլ դրա չթողնելը ո՞րն ա։ Ճան, խնդրում եմ մի հատ ստուգի ուղղակի, էլի ինչ կլինի։ Դե քնած էի մնացել, երեխեք։ Արյուշ, ինչ ես խոսում։ Դες պարում էիր, մեկ էլ հոգնեցիր ու հոպ քնեցիր։ Չէ, չհոգնեցի, հոպ քնեցի։ Մի քիչ տանջվեցի, հետո քնեցի։ Հա, բայց ես հավատում եմ Արյուշին։ Իմ հետ էլ ա տենց բան եղել։ Ես Ռուսաստանում ավտոբուսի մեջ քնած եմ մնացել ու կորել եմ։ Բա հետո հեշտ կտան ձերոնք քեզ։ Միջև հիմա չեն գտել։ Արյուշ ջան, որ այդքան զանգում էինք, ինչի՞ չէիր պատասխանում։ Մենակ չասես չես լսել։ Է, ինչ որ ուզում էի ասել, արդեն ասեցի, չասես։ Երեխե, գեզես պատմությանը չեմ հավատում։ Արյուշ, եթե ասեիր ամբողջ գիշեր մնացել եմ տուրնիկի վրա ու ջիմ եմ արել, ավելի շատ կհավատայի, քան ես պատմությանը։ Հա։ Հա։ Որ իմանայի տենց էլ կասի։ Ա, աչքերը դինչի հալացած։ Ով դե երեխե, ինքան հարց տվեցիք։ Սկի քաղմասում ինձ այսքան հարց չէին տվել, ինչքան դուք հիմա։ Դու քաղմաս ես ինքե։ Որ երկու բառ է խոսած, կնգնեմ։ Արյուշ, կասես իրականում ինչ ա եղել։ Ինչ ես մնացել ստեղ։ Ձին Գոքորը ինձ չի սիրում։ Եթե սենց շարունակվի, դու բոմժ կդառնաս։ Պատկերացնում ես, քիչա Գոքորը ինձ չի սիրում։ Մի հատ էլ այդ Վիկային ասել ա, որ գա ինձ ասի, թե ինչքան շատ ա ինքը Գոքորին սիրում։ Վայ, լուրջ ես ասում։ Արուշ, դու ո՞նց ես այսքանից հետո կենթանի մնացել։ Ինչ չգիտես, պատոշը, զգացմունքային պատոշ։ Արջա, հիշում ես, որ պապային խոստացել էիր տաներ ձեր գյուղը։ Չէ, չեմ հիշում։ Այսինքն ոչ թե չեմ հիշում, այլ չի եղել այդպես բան։ Բայց դու ի՞նչ գիտես եղել ա թե չի եղել։ Դա միչև հիշողությունդ կորցնելն էր։ Լավ, այլի։ Սենց որ գնա մի օր էլ կասեք, միչև հիշողությունդ կորցնելը ամուսնացած էիր, ունեիր երկու երեխա։ Բայց ինչի՞ եմ հրավիրել մերքին։ Դե ուզեցել է զերտումը ցույց տաս։ Երեք պապան հարցնում էր, ասում է Գարիկին հիշացրա, որ այս շաբաթ գնան գյուղ։ Մամա ջան։ Կարող փոշմանել ես Գար։ Իսկ կլինի փոշմանը։ Կլինի։ Բայց դրանից ոչ մի բան չի փոխվի։ Արյանը որտեղ էր։ Մտքներովս ինչ ասես անցավ։ Ես քեզ ոչ մի բան չունեմ ասել։ Ես արդեն առամարում ա ինձ։ Վայ Գոքոր ջան, անես տպավորությունը ոնց որ 100 տարվա մարդու կնիկ լինեք։ Դու կարող ա պսակվել եք վրեքներես, խաբար չկա։ Դինա աղջիկ, չեմ նայի հրաչի ֆանատնես, դու քեզ խելոք պահի։ Այդ քեզ մենակ թվում ա, հրաչիմ կյանքում գոյություն չունի։ Հա, թխի թող գա։ Արա, բայց ինչի ա Արյուշը իմ հետ սենց, կարամ իմանամ, թե մինչև խորձերություն չի ասելու։ Բայց Գոքոր ջան, ինձ բնական ես խաղում, ոնց որ դու չես Վիկային ասել, որ Արյուշին ասի, թե ինչքան ա քեզ սիրում։
ի՞նչ ա խոսում։ Դինա հրեջը, որ քեզ չսիրեց, դրանից հետո յա երևակայությունը տպրակոլ տվել։ Ասում եմ, այն ինչ որ կա։ Այն որ Վիկային բերել է իրե։ Ինքն է Արյուշին տենց ասել։ Վայ արա։ Վիկա, այդ ի՞նչ ես արել։ Այդ ո՞նց ես բզել սիրածս աղջկան։ Արյուշը պատասխան հարված չի հասցրել, չի իջել մի հատ Վիկայի բերնին։ Շատ էլ պետք է Արյուշին, դու էլ քո Վիկան էլ։ Նենց Արյուշի պետքը չեմ ամբողջ գիշեր մնում աստեղ, բա որ պետքը լինեմ ինչ անելու։ Արա լավ, բայց ինչի եմ ես սենց սրտակեր։ Ճակատագիր ա, գիտես։ Ես էլի շուտ եկեք էլ գործի բոլորը ժողովուրդ։ Չէ, դու ես ուշացել Գոքոր։ Ո՞նց, անանարա։ Արա, հա էլի։ Գոքոր, կոմպը չես միացրել։ Կոմպը չես միացրել։ Աշուտ ճամ, բայց դու ես ինչ բիթի տղես։ Տենց բանը մենակ դու կջոգեիր։ Գոքոր, բանա եղել ինչ-որ։ Մի հատ ով սուրճ կդնի երեխեք։ Ես կդնի։ Մայքլ ինձ գործից հանի։ Բայց եթե ինչ ես անկապ խոսում, ոնց կարաս իմ մասին մտածես անընդհատ։ Հազար ու մի իրավիճակում գնում ես շոր առնելու, այդ ժամանակ մտածում ես շոր առնելու մասին, չէ՞ ոնց կարաս իմ մասին մտածես։ Չէ, մտածում եմ, թե որ շորը քեզ դուր կգար։ Ճաշ պատրաստելուց հաստատ իմ մասին չես մտածում, որովհետև ամեն ինչ կխառնես իրար։ Չէ, ճաշը փելուց էլ մտածում եմ, տենաս էս ճաշը Գոքորին դուր կգա, թե չէ։ Աշխատավարձ ստանալուց բա ինչ ես մտածում, ինչ լավ կլիներ էս ամբողջ գումարը տայի Գոքորին։ Չէ, այդ տես չեմ մտածում։ Հա, հա։ Սուրճը նայ չթափվի հանկարծ։ Մի հատ սուրճը անի սուպերվայզերս։ Հիմա էլ Անիտան ա ստուգում հիշողությունս, Գոքորն ա իրան հաստատ ասել։ Ես Անիտայի պապային չեմ խոստացել, որ պետք ա տանեմ մեր գյուղ։ Բայց դու ինչ մտադրություններ ունես, ինչ ես որոշել անես։ Դե, առաջ մտածում էի Անիտային զզվծնեմ ու փախտեմ Ամերիկա, բայց հիմա էլ այդպես բան չեմ անի։ Չեմ անի, որտեպ ես Անիտային շատ եմ սիրում։ Այսինքն Էլիզայից լրիվ հույսդ կտրել ես, հա։ Էլիզան ինձ կյանքում չի սիրի, կյանքում։ Ես իրան ահավոր նեղացրել եմ։ Ուզում ես պատմեմ, թե իրականում ինչ ա եղել։ Գաղտնիքը, որ Գոքորին չէին ուզում, որ դու հիշես։ Հա, ես էր։ Էլիզան իհարկե նեղացավ ինձնից, որ ես իր հետ չեմ գնում, բայց ես իմ ձեռքով իմ սիրած աղջկան չէի կարա տանեի հանձնեի ինչ-որ մի տղու։ Սենց գոնե ինքը իր ոտքով գնաց։ Շատ տխուր պատմություն ա գար։ Բայց հիմա դու Էլիզայի հանդեպ ոչ մի բան չես զգում։ Կարող ա Անիտայի հետ մտերմացել ես զուտ, որ Էլիզային մոռանաս։ Միգուցե սկզբում է դա եղել պատճառը, բայց ես հիմա Անիտային շատ եմ սիրում, շատ-շատ եմ սիրում։ Ու ես իրա պապային կտանեմ մեր գյուղ, թող մեր կովերին կթի։ Մայքլ ջան, նայ մա։ Մայքլ, ես քեզ բան ունեմ ասելու։ Վիկան քեզ ա սիրում։ Պաստորեն, դու Վիկային տենց լավ ես ճանաչում, որ դու զգացել ես առանց մի բառ իմանալու։ Չէ, ես ուղղակի ձեր խոսակցությունը լսեցի։ Հա, բայց դու հանգիստ եղի, ես իրան չեմ սիրում։ Շատ իզուր, ես քո տեղը կսիրեի։ Դու ունենց քո տեղն էլ պակաս չես սիրում, բայց իսկ ես իմ Արյուշին եմ սիրում, դու դա լավ գիտես, ու հանգիստ կարող ես աշխատավարձս բարձրացնես։ Հիմա չեմ ասում, չասեցինք հենց հիմա բարդի, երբ որ օրը կգա։ Կարա վաղը լինի այդ օրը։ Նայ, կարևորը դու իմացար, որ ես Վիկային չեմ սիրում, ու սիրտդ ինչ որ չափով ընկավ տեղը, էլի։ Իմ սիրտը կընկնի տեղը, երբ որ Վիկան ինձ սիրի։ Դե նենց կներես, էլի։ Բան արա, մի քիչ փող հավաքի, դեմքդ վիրահատի իմի նման դարձրու, կարող է այդ ժամանակ մի քիչ հավանի քեզ։ Արյուշ ջան, դու նոր աշակերտ ունես, ուզում ա քո մոտ անհատական պարզ սովորի։
Լավ, իսկ ժամերը երբ են։ Հիմա։ Հենց հիմա քեզ ասպասում։ Լավ, Անիտա ջան։ Նորաշակերտը։ Հա, բայց ինչի դուք։ Որովհետև ես ձեզ չեմ ճանաչում։ Դե եկեք ծանոթանանք։ Գոքոր։ Չեմ էլ ուզում ծանոթանամ։ Ու։ Հասկացես, բարի դպրոցը թե ես վերևներին կբողոք։ Անիտա ջան, կներես, բայց ես այդ ինքնահավան, այդ տրիկոյով երիտասարդի չեմ պարապելու։ Արյուշ, ինքը արդեն վճարել է կոդաս ընթացների համար։ Ուզում ես ես կրկնակի կվճարեմ, մենակ թե իր հետ չպարապեմ։ Արյուշ, խնդրում եմ, ձեր անձնականը դիր մի կողմ ու պարապի իր հետ։ Անիտա ջան, քեզ թվում է ինքը եկել է պար սովորի։ Ինքը հենց մեր անձնական հարաբերությունների համար էլ եկել է։ Բայց ես իրեն չեմ ուզում տեսնել։ Ես ինձ զզվում եմ։ Լավ, լավ, խնդիր չկա, հանգստացի։ Եթե դեպքում մամիկը կպարապի։ Արա ես կյանքում էի տարի կողակել։ Հանուն Արյուշի հակա ինքն էլ բանի տեղ չդրեց։ Գոնե մի հատ չասեց, գոքոր էդ ինչ սիրունը նստում է տրիկոն վրետ։ Հա, բայց լուրջ լավ էր նստում։ Չէ, արա ես զարմանում եմ, դուք ոնց եք հակնում, լրիվ ընդգծում արա։ Արա ես ինչ վատ իրավիճակի մեջ եմ հայտնվել, զզվելի։ Վիկան ինձ է սիրում, ես Արյուշին, ու նենց էլ չի, որ Վիկան վատ աղջիկա։ Դե հայտնվել ես Գարիկի իրավիճակում։ Էն որ Էլիզային էր սիրում, բայց Անիտայի հետ ստիպված են գրություններ անում։ Սուսը այնքան ձեռ առա Գարիկին գլխիս եկավ։ Տղեկ, ինձ պարտքով փող կտաք մի քիչ։ Անիտայի պապային պիտի տանեմ մեր գյուղ։ Անիտայի պապային տանում ես ձեր գյուղ, ի՞նչ անես։ Ես այդ մարդուն մի կերպ եմ համոզել, որ դու հարուստ տղա ես։ Կտանես ձեր գյուղ, կտեսնի, որ կապեկին կակա ես ասում, կլինենք խայտարակ։ Իսկի կարող է խայտարակ էլ չհասցնենք լինենք։ Մինչև հիշողությունս կորցնելը խոստացել էի, այն օրն էլ Անիտային հարցրել է այդ Գարիկի խոստացածը ինչ եղա։ Ես էլ այդ տղեն չեմ, որ խոստանամ ու չկատարեմ։ Ոնց այդ տղեն չես, լավ էլ այդ տղեն ես։ Համ էլ թող տեսնի ես ինչ պայմաններում եմ ապրում։ Մեկը մի օր պետքա բացահայտվեր, չէ։ Արա թող մի օր բացահայտվի, ոչ թե այսօր։ Այդ մի օրն էլ իր աղջկա այդ ամուսնացած կլինես արդեն։ Մի խոսքով, եթե հիմա ինձ փող չեք տալիս, որ մեքենան բենզին լցեմ, մեքենայով տանեմ, գազելով կտանեմ։ Ե, գոքոր ջան, իմացել եմ, որ մոտս գալու ես աննատական դասերի, հա՞, ապրիս աղբիրես։ Անջան, Գարիկին էդ ի՞նչ ես ասել։ Դու չասեցիր հիշողությունը ստուգի։ Ես էլ ստուգեցի։ Հիմա ի՞նչ, հիշում, հա՞։ Գյուղում կերևա։ Այ Անիտա ջան, գյուղում հազար ու մի բան կարա երևա։ Դու խնդրում եմ իրան ասա, որ կատակ ես արել, հա՞։ Գոքոր, ի՞նչ կատակ։ Պապային էլ կասեմ, որ վաղը գնանք։ Սոն, ես քեզ սիրում եմ։ Ինչ? Ինչ? Աշը, չէ հասկացես, քրոջս սիրո խոստովանություն արեցիր։ Կներես Գոբ ջան, մոռացել էի, որ առաջինը քեզ պիտի սիրո խոստովանություն անեմ, հետո Սոնային։ Լավ, թարգին ինքն էս քե արդու չենք։ Բայց ինչի առաջինը ինձ չարացիր, որ, բայց ինքն ինձ չասացիր, որ քրոջս սիրո խոստովանություն ես անելու։ Գոբ ջան, դու լավ էլ գիտեիր, որ սիրում եմ իրան ու օրերից մի օր պիտի ասեի, չէ՞, իրան դրա մասին։ Արա, բայց դե մի քիչ սպասեիր, էլի, այաշ ջան, կարող է ավելի հարմար տեխնացու էր լինում։ Այ որ չլիներ այդ ժամանակ կասեիր։ Այսինքն ես հարմար տեխնացու չեմ, հա։ Արա, դե օրը գիտի, էլի, աշ ջան։ Այ որ գալիս եմ գործի, տեսնում եմ գործս ծերից ծեր արած է, էլ բան չունեմ անելու։ Այ այդ օրը գիտես ինչ հարմար է սերվում, այն որ ֆանտաստիկ։ Ոչ, չգիտեմ, չգիտեմ։ Մենակ դես ունան համաձայնվի։ Մաղարի ճարակը համոզել։ Լսեք հլը։ Ջանի,
Քանի երկուսըդ էլ տանն եք, եկեք բազմոցը քաշեք, տակը մաքր եմ։ Չէ, այսինքն ես այսօր շատ հոգնած եմ, դու կմաքրես։ Ես հիմա ինչ, նշանակում ա ինձ սիրում, ա? Այդ նշանակում ա, որ հլը որ մենակ ինձ ա սիրում, դրա համար մենակ քեզ մաքրել տվեց։ Բանչ է քնի։ Դուք եկել եք ձեր տուն ձեզ է թալանում։ Մենք եկել ենք քո թալանածը բացահայտելու, էս ինչ փող է։ Վախեցա բաց գոռում են։ Էս ի՞նչ է ձեր վիճակը գոքոր։ Դե այսօր բացահայտում չեր եղել, ասեցինք մենք բացահայտում անենք։ Արցիս պատասխանի, էս ի՞նչ փող է։ Էս ես էի հավաքում իմ սևորվա համար, որ օր ծերությանս մեռնեմ, մեր երեխեքիս ու թորներից ծախսի տակ չգցեմ։ Դու որ այս տարիքում այսքան հավաքել ես, մինչև խոր ծերություն հասկանում ես ինչքան կհավաքվի։ Ուզում ես քեզ դամբարանում թաղեն արա։ Գարիկ, արդեն բռնվել ես ապեր, ավելի լավ է օրենքի տարին համապատասխան խոստովանես ես ինչ փողա։ Պես հաստատ բռնվել են։ Եթե այս տարածքը քեզ չի տրամադրում անկեղծանալ, կարանք իջացնենք պատվալ։ Ապեր, ասա ես ինչ փողա։ Խոստովանի, որ հիշողությունս վերականգնվելա։ Ոնց ասի, որ ես փողը հավաքում եմ, որ գնա Էլիզայի մոտ։ Գարտենում ես։ Էլիզայի անունն ենք արդեն տալիս քո մոտ։ Այդ կարգին մենք հաստատ համոզված ենք, որ քո հիշողությունը վերականգնվել է։ Հա, վերականգնվել է։ Անգստեր կվարձեր, քեզ օդում անտրլյասը անելուց կգյուլեին։ Դե հետո մտածեցի չգնամ, որովհետև Էլիզան այդ իրան հովանավորող տղու հետ ընկերություն է անում։ Տենց որոշեցի։ Անիտային սիրես։ Չէ, ես Անիտային սիրում եմ։ Անիտան իմն է, իմ կեսն է։ Կփորձենք ապր։ Սոնա, բա դու ինչի ձեն չես անում, ինչի՞ չես ասում, որ Գարիկի պլաններից տեղյակ էիր։ Դե հենա ասեցիք էլի։ Արի ներսան ջան։ Ես Գարիկը պատրաստ չի։ Գար։ Պատրաստ չի ինչին։ Ոնց ինչին։ Գնում ենք իրանց գյուղ, պապան է ներքևը մեզ ա սպասում։ Վայ, էդի դիամոնտ դուրը չի գա։ Կարոտել եք ես, Զանջան։ Ես էլ քեզ, Գար ջան։ Պատրաստ ես գնացինք։ Հա, գնացինք։ Ոնց ես պատրաստ, հլը վիճակը, թե շորերդ նայ, շորերով ոչ ես, գնա շուտ արա, գնա փոխի, գնա շուտ արա, փոխի ես շորերդ։ Այնպես նորմալ շոր ենք։ Ասում ա նորմալ շոր, հլը շուտ արա մտիս տեր։ Կներես։ Արա ինչի անի, դու ինչ ես ասում, որ հիշողությունդ վերականգնվել ա, ու դու իր պապային չես խոստացել տանես ձեր գյուղ։ Արդեն խոստացել ու։ Ջղալը թարի արա անի, դու ինազիք ես ստուգի։ Ես մի հատ հարուստ ընկեր ունեմ, գյուղում ընդարձակ տուն ունեն։ Հեսա կզանգեմ, մի օրով կլքեն իրանց տունը, դու էլ ձեր տնեցիքին զանգի, ասա թո մի օրով տեղափոխվեն այդ տուն, շեֆը կգա, կտեսնի հարուստ եք։ Բայց այդ տունը մեր գյուղում, ա՞։ Չէ, ձեր գյուղի հետ կապ չունի, Դիլիջանում ա։ Գոքոր, մերոնք առանց կովերի չեն կարող տեղափոխվել։ Համոզի, Գարիկ ջան, այ քեզ, ուզում ես կովերին էլ կտեղափոխենք, ամեն մեկին առանձին սենյակներ կտրամադրենք, մերսողով, բանով, ֆուլ պակետով չնեղվեն։ Գոգոր, բայց դիտի դաս կար ժամանակը հատվածում չի կարակ ասմակերվի։ Գնում ենք, ինչ եղավ է։ Վայ, արա, վայ գոգոր, վայ, ես ոնց ամեն ինչ փչացրի դու քո ձեռով, արա, լավ էլի։ Հեսա շեֆը կգնա գյուղ կտեսնի, որ Գարիկը կապեկին կակայ ասում ու… Ոչ մի տեղը չեն գնում, կատակ էինք անում։ Ոնց, շեֆի հետ գյուղ չեք գնում։ Չէ, այդ դմբոն էրմերի հետ էինք խաղում։ Ձերի փոպու խաղալիք։
Դու մտածի ես քեզ որտեղ եմ թաղում։